ուղերձի նախագիծ էր, ուղերձի նախագծով արտահերտ նիստի առաջարկ էր ուրեմն ներկայացրել, որը իրավունքի ուժով պիտի գումարվի, եթե չեմ սխալվում, ամսի 17-ին, առաջարկ կար, որպեսի դա տեղի ունենա ավելի շուտ, և խորհուրդը չընդունեց այդ առաջարկը, և կառավարող քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը ամբողջական խորհրդի իր կազմով դեմ քվեարկեց այս նախագծին։ Որովհետև մենք, հարգելի գործընկերներ, այնտեղ երկու հատված կա ուղերձի տեքստի մեջ, չգիտեմ ծանոթացել եք թե չէ, ուղերձի տեքստում կան հարցեր, որոնք քաղաքական բնույթի հարցեր են, վերաբերվում են անվտանգային հարցերին, սահմանազտմանը, սահմանագծմանը եւ այլն։ Ես առաջարկեցի, որ մեր գործընկերները գան եւ վաղը մեկնարկող քարոզյան նիստերի ընթացքում, եթե կունենան հարցեր, կքննարկենք այդ բոլոր հարցերը, նաեւ թող գան եւ օգտվեն կառավարության այդ հարցու պատասխանի հնարավորությունից ու այդ իրենց բոլոր մտահոգությունները ուղեն Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետին եւ կառավարությանը։ Իսկ մյուս հատվածով այս ուղերձում տեղ գտած հարցի մասով մենք նման օրակարգ, ինչպես հայտնել ենք, մինչև այս պահը չունենք, հետևաբար մենք չենք պատրաստվում նման ուղերձ։ Եթե լիներ, չէ, լինելու է ամեն դեպքում, տեսեք, համաձայն կանոնակարգ օրենքի, երբ որ պատգամավորների անհրաժեշտ թիվը կանոնակարգով սահմանված դիմում է արտահերտ նիստի համար, 5-րդ աշխատանքային օրը կամ 5 աշխատանքային օրվան հաջորդ օրը իրավունքի ուժով գումարվում է արտահերտ նիստ։ Այդ արտահերտ նիստը կարող է տեղի ունենալ, կարող է տեղի չունենալ։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ մենք նման օրակարգ չունենք դրանից բխող բոլոր հետևանքները։ Այսինքն տապալել եք բնջորը։ Հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, ես այնինչ որ հիմա ասեցի, երկրորդ անգամ եմ ասում, երրորդ անգամ նույն բանը չեմ պատրաստվում ասել։ Մենք նման օրակարգ չունենք, հետևաբար այդ օրակարգը մեզ համար քննարկելի չէ։ Այլ հարց կա։ Ես ձեր գործընկերներ, Բանջարյան, Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ ժողովուրդն է իշխանության աղբյուրը, եւ որ պահին, որ ժողովուրդը ուզեցավ, ես կհեռանամ, կգնամ։ Խափել է Նիկոլ Փաշինյանը, ձեր օրակարգը ժողովուրդը չի դերադրել, թե դուք ընդդիմադիր զանգվածին ժողովուրդ չեք համարել։ Բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, ովքեր որ համաձայն սահմանադրությամբ օժտված են Հայաստանում իշխանություն ձևավորելու իրավունքից, մենք բոլոր նրանց համարում ենք մեր ժողովուրդը, մեր քաղաքացիներին, նույնիսկ այն մարդկանց, ովքեր որ մեր ընտրողները չեն, ովքեր որ դժգոհ են ուրեմն այս կամ այն բանից, մենք այդ քաղաքացիներին ևս ականջալուր ենք լինում, բայց արձանագրումը, որը Նիկոլ Փաշինյանն արել է, արձանագրումը հիմնարար արձանագրում է Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդը ընտրությունների միջոցով ձևավորում է իշխանություն եւ ձևավորել է 2021 թվականին իշխանություն եւ Հայաստանի Հանրապետությունում կա լեգիտիմ խորհրդարան ու լեգիտիմ վարչապետ եւ լեգիտիմ իշխանություն։ Հետեւաբար մենք նման օրակարգ չունենք։ Պարոն Կոնջարյան, բայց 2021-ին ես ցեզ եմ։ Շարժման անդամները ունեն վստահություն, որ առանձին ԿՊԱ-կաններ այնուամենայնիվ կմիանան իրենց իմպիչմենթի գործընթացին։ Հնարավոր է օրինակ դրանց մեջ դուք լինեք, հաշվառնելով ավարտեմ։ Միրոպե, հիմա ես քեզ sense մի հատ բան ասեմ, էլի, այդ որ մանտրայի պես անընդհատ կրկնում եք։ Մանտրայի պես կրկնում եք, որ ասում են բանը։ ԿՊ-ից մարդիկ են միացել, ԿՊ-ից մա։ Այ ժողովուրդ ջան, մի րոպե էլի։ Ինչ հիշում ենք ձեր այդ շարժման առաջնորդը հայտարարումա, որ իրենք ունեն իմպիչմենթի համար անհրաժեշտ ձայները, հիմա կգան կանեն, չի անում։ Գալիս է մի ժամա տալիս հրաժարականի համար, հետո այս անգամ մի քիչ ավելի կրեատիվ է գտնվել, 96 հատ 1 ժամա տվել։ Մի ժամը չաշխատեց, 96 հատ 1 ժամա տվել։ Հավես հետո պարզվեց, այս ուղերձի պատմությունից պարզվեց, որ դա լավ չեն հաշվարկել։ Այդ 96 հատ 1 ժամն էլ լավ չեն հաշվարկել, որտեվ այդ ամսի 17-ը ոնց որ թե 96 ժամից գումարած եւս մի հատ 96 ժամա։ Ժամ պատարակ չունեն այս մարդը։ Հետեւաբար հարգելի գործընկեր, նման օրակարգ չկա, քաղաքացական պայմանագրի խմբակցությունը կուռ է եւ ամուր է, խնդրեմ։ Հարց կա։ Եթե այս մասով հարց չկա, ավարտենք։ Հա, խնդրեմ, այլ հարց կա։ Հաջողություն, սիրելի։ Դուք լեգիտիմ ժողովուրդ եք, չէ՞։